Աջապնյակ եւ Դավիթ Հաշեմ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատանի դատավոր Տաթևիկ Գրիգորյանը պետք է պաշտոնան կարվի։ Փաստաբան Տիգրան Հայրապետյանը նման պահանջ է ներկայացնում Սերժ Սարգսյանին։ Ինձ թվում է այնպիսի խախտումներ է դրսևորվել, որ պետք է նրա լիազորությունները դադարեցվի։ Դատավոր Տաթևիկ Գրիգորյանը քննում է Նոր Հայաստան շարժման առաջնորդ Ջիրայր Սեֆիլյանի եւ մյուսների գործը։ Դատանի նկատմամբ անհարգալից վերաբերմունքի ոտքի չկանգնելու համար ամբաստանյալներին փերացրել են նիստերի դահլիճից եւ երկար ժամանակ է հնարավորություն չի տալիս մասնակցել նիստերին։ Միջդեռ ըստ պաշտպանի հեռացնելը պետք է հաշվարկվի փաստացի ժամերով։ Եթե ամբաստանյալը հեռացվում է 6 կամ 10 ժամով, սա նշանակում է, որ հաջորդ դատական նիստին նա պետք է անպայման ներկա գտնվի դատաքննությանը։ Հենց դատական օրենսգրքի այս նորմն է, որ բացահայտում է դատական սանկցիայի էությունը եւ այն կիրառելու պայմանը։ Դատավորը վերջին նիստերն անցկացնում է առանց 6 ամբաստանյանների եւ 8 պաշտպանների։ Իսկ եթե պաշտպանը անգամ ներկա է դատավարությանը, ապա նա չի կարող իր կարծիքը հայտնել քննարկվող հարցի շուրջ կամ իր առարկությունները ներկայացնել նախագահողի գործողությունների դեմ։ Դատավորի գործողություններն ըստ պաշտպանի հակասական են ոտքի չկանգնելու համար հեռացված Ջիրայր Սեֆիլյանին նախորդ նիստերից մեկում դատավորը հրավիրել է նիստերի դահլիճ եւ հարցեր ուղղել։ Սեֆիլյանը կրկին առանց ոտքի կանգնելու սկսեց հանգիստ պատասխանել դատավորին։ Եթե նախագահող դատավորը ոտքի չկանգնելը դիտում էր անհարգալի վերաբերմունք դատարանի նկատմամբ եւ դրա համար կիրառել էր սանկցիա, ապա նույն դատավորը ինչպես կարող էր նման արհամարական վերաբերմունք դրսեւորած ամբաստանյալի չակերտավոր արհամարական ամբաստանյալի հետ քննարկումներ իրականացնել եւ նրանց պատասխաններ ստանալ։ Առաջնորդվում է պայթ հրադարանքով։ Այս դեպքում կասկածի առաջանում, որ դատավորը ինչ-որ մեկի ցուցումով է առաջնորդվում։ Բացի Սերժ Սարգսյանից պաշտպանը պատրաստվում է դիմել նաեւ արդարադատության խորհուրդ դատավորին պատասխանատվության ենթարկելու համար։ Քանի որ սա համակարգային լուծման հարց է եւ լուծում պահանջող հարց է, իծվում է իմ կարծիքով Հանրապետության նախագահին զեկուցում են, որ այսինքն չեն զեկուցում այն բոլոր իրական խախտումները, որ կոպտորեն ոտնահարվում է օրենքը։ Ընդհակառակը տպավորություն է ստեղծում, որ փաստաբանները, պաշտպանները կամայական վարքագիծ են դրսևորում եւ ինչ որ առումով իբրև թե պաշտպաններն են խախտում օրենքը։ Միջդեռ դատավորի նման վարքագծով Հանրապետության նախագահը ինքը պետք է գիտենա, որ դատավորի նման վարքագիծը հեղինակը զրկում է դատարանը եւ նա համապատասխան ցուցումներ տա։ Պաշտպանն այսօր նամակով դիմել է նաեւ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարին տեղեկացնելով իրավիճակի մասին։